Ինչպես բոլոր երկրներում, այնպես էլ Հայաստանում ծխելու դեմ պայքարը գերխնդիր է համարվում։ Ծխախոտի ծուխը բացի նիկոտինից իր մեջ պարունակում է նաև քաղցկեղածին նյութեր, որոնք տարածվելով օրգանիզմում թե մեծահասակների և թե մանկահասակների մոտ կարող են առաջացնել ուռուցքային, շնչառական, ինչպես նաև սիրտանոթային համակարգի հիվանդություններ, նշում է մանկաբույժ Անուշ Ղալայանը։ Երեխաները իրենք ակտիվ ծխողներ չեն հանդիսանում, իսկ ի տարբերություն մեծերի, որոնք մեծերը իրենք գիտակցաբար հասկանալով, գիտակցելով, միգուցե ոչ լիարժեք գիտակցելով, բայց ամեն դեպքում որոշում կայացնողը իրենք են, որոշում են, որ իրենք պետք է ծխեն և սկսում են ծխել։ Իսկ երեխաները այստեղ լինում են լրիվ անմեղ վիճակում։ Այն երեխաներն, ովքեր ապրում են ծխող մարդկանց հետ, մեծ վտանգի տակ են, քանի որ ծխախոտի ծուխը կարող է վատ անդրադառնալ նաև նրանց ֆիզիկական զարգացման վրա։ Այսպիսի երեխաների մոտ հաճախ են հանդիպում վերին շնչուղիների վարակներ, բրոնխիալ ասթմա և միջին ականջի բորբոքումներ։ Եվ այստեղ մեծ դեր պիտի խաղա երեխայի ծնողը, մայրը, հայրը, եթե գիտակցում են, պիտի որ գիտակցեն, եթե գիտակցում են, որ կա ընտանիքում ծխող, այդ դեպքում ինչ պիտի անեն, կամ ծխողին պիտի բացատրեն հնարավորության սահմանում, որ երեխայի ներկայությամբ ծխելը վնասակար է, կամ երեխային պիտի հեռացնեն ծխողից, այլ սենյակ տեղափոխեն, եթե տարբերակ ունեն։ Մի խոսքով, այստեղ բավականին լուրջ է մեծահասակների դերը, որ պետք է կարողանան պաշտպանել իրենց երեխայի առողջությունը ծխախոտի ազդեցված վնասակար ազդեցություններից։ Մի քանի անգամ ծխախոտ օգտագործած մարդու օրգանիզմում արդեն նիկոտինի պահանջ է զգացվում։ Վերջին ժամանակներում ավելացել է նաև ծխող կանանց թիվը, ինչը շատ դեպքերում մոդայիկ բնույթ է կրում, իսկ այդ տղամարդիկ բարձվում է չեն ընդունում ծխող կանանց։ Սերգո Դավիդովն արդեն 1 տարի է ծխում է, մինչ այդ ծխախոտ չի օգտագործել։ Նրա խոսքով սկսել է ծխել, քանի որ շրջապատում բոլորը ծխում էին, իսկ ծխող կանանց շատ է հանդիպել։ Կնոջ բան չի ծխել, էլի։ Դա ծխելու տարբերություն չկա, մի ասենք հայ մարդու համար, հայ կնոջ համար դա ավանդական է, որ չծխի, օրինակ ռուս աղջիկների համար դրանք սովորական են, եվրոպացիների համար սովորական, բայց մեր ազգի համար կինը ծխելը դա շատ մեծ ամոթ է։ 5 տարով դադարացրել եմ էլի սկսել։ Մանավանդ այդ փոքր հասակները քուտայիքի բախեք ծխել մեր գոտ չունեք։ Ծխելը վնաս է առողջությանը։ Այն մարդկանց, ովքեր ցանկանում են ազատվել այդ վատ սովորությունից, բժիշկներն առաջարկում են ծխելու փոխարեն գիրք կարդալ, երաժշտություն լսել կամ քայլել մաքուր օդում, իսկ եթե ծխելը թողնելը ոչ մի կերպ չի ստացվում, ապա պետք է ստանալ համապատասխան բուժում։ Լուսինե Փարսադանյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։